սուրթ հարձվու դիպլային հելիքը լիցս դիքին խույարի տանեմ տողեր ինքս ինձ լիցը գոր եմ հահուրի եց կացվում անավոր լիկը դիցս ծպից է կտենաս որ մեջն ենք թեմայի զրումա դեմքիցս շենքերից պանել այն չլսնում ենք կուչ եք թե կուսպիս դես լուրջ եք ես երկի տակուր չեք կարակտար եք ինք անչ եք ինչ ալե բան չեք կրակել են թազը տրեք տղեք պրեի տվեք անչ են Հախած միանի ռեպը բզ եմեզի գործերին Հեղզի ճերինք ներսից կաս տեսքո գործերին Հարցերին պատասխան երբ կլնի թազատրեք Երբ որ կայվները ստեղը զայլենք ակարանք գրվենք Ոպշուց պատկարծիք խրենք Կուչի ռեպ չինա գրենք Պահանջարկը մեծ ակա պրոստը մենք հավես չունենք Որ ռեպ են անում պիստավի տլնում փողոցի տվեք Այդ են սպտի մեջտի մեզ տենալու շամպենքը փոխեք Կացնում ենք բապքիներ թողե ռեպը միանի Մեկա դուք ես ինտերնետներով եք լավ տղայանի Թևավոր խոսքերն եղ տեղերի անուններ Բայց միևնույն ժամանակ աղմասում տված սուսմունքներ Ինչ որ պսխինքներ անցանք կարևորը կարացանք Զանգվանք ավկվանք երկը գրվինք ճարացանք Իմ ու ցարին բարևեր թե կուզի գործել են անցանք Ինչը գրճի թալը կա բայց կարևորը անփորձանք Ես կտրվում եմ ենքան շատ ավելի քան քո տղեկը կարանան եմ վնու շատ հեռախոսս է դերեկա զապիսներին խլեշած խնդիրները լուծելի լուծումն է դեպեպե շարուկում շար մեզնի ծերու մենակ սաղս ոտ ու ձեր ունենանք բայց եթե մութ մնացած կա կարանք նենցը ձորում տենան քանաքերի ծառը կամին է վրծնի ձենս բերի թե դզումա ճոճս գանգը եթե չէ պրինցիպի ծերին կարծիքները փոխի փոխում ենք թե եղանակ ասելու կա սաղասում ենք կլրից թե նեղանակ ես հարիֆներն է դրդրում են սրանց մեջը տեղանախ թողենք ես իսկ դերած չերևանքելի Այլու դեմը կայֆել բրնի քաշից կլիպի մեջ թապտու թևերը տակըտ վարձով թազա յաշիկ շարըտ քաշի մերը ձերին միշտ անում ա ոտ ու ձեր երկու տարին մեկ բիտին բայց մեկը կլնի երու ձեր ու եպ ու զեմ ստեպա արձա տեղս եղս գիլես պրոստո ումը մարվում արա ես ումը մար է բիզնես բիզդեց նայմ եմ սինց մատս է խարնա մեջ չամաչում եմ հնես տպեկան եմ որ ձենըտ կդրի աղաչում եմ ես է կաչում եմ կեզ ընգերու մեջը բանը չունեմ եղոյի թե պչի դուս ծուխը տակը լրիվ թույնը Ոչ մի ստեղծագործության մեջ ես չեմ խոսել դուք գալ շատերին դա ինձ նա փողոցն է